Parce que c'est Mies. Hagueri Hayrina Gisner. Baron Dikran Arutunyan. Baron Dikran Pashabezian, Armedian Ayastani Anrabelutian Varchabek. Baron Armen Der Sarkisyan, Armedian Ayastani Azgain Jorovi, Honurtarani Nahaga. Hargeli Badgamavorner Yev Karavarutian Antamner. Hargeli Leragroner. Հայո, բավական զարմանալի ժամանակ մը գաբրինք այսօր, եւ աստիճանի զարմանալի է, որ այության մաս մը նշեց Հայաստանի անհրաբերության անկախության ճանաչմանի 25-րդ ամյակը, եւ հայության մյուս մասը գնշի այսօր արևմտյան Հայաստանի անհրաբերության, որպես Հայաստան պետության եւ որպես հայկական պետության ճանաչմանի անկախության 97-րդ ամյակը. Զարմանալի է, բայց իրական։ Եվ այդ իրականությունը պետք է աշվի առնենք, որովհետև մենք հայերս որևէ իրավունք չունենք մեր նախնիկների դիմաց եւ մեր երեխաների դիմաց արևմտյան Հայաստանի անհրաժեշտության, որպես Հայաստան պետության եւ որպես հայկական պետության ճանաչմանը մոռանալ կամ ոչինչ դեղ դնելու։ Ինչպես իմակիդեք, այդպես ճանաչմանը դաշնակիր դերությունների կողմեն իր գյանքում որպես պետության մինակ մեկ անգամ կստանա, բայց այդ ճանաչմանը անպեկանելի եւ անժամանացնելի է։ Այո, այսօր աշխարհի հայության գաբրի պատմության իբրտե նոր երևույթը։ Ինչու համար? Որովհետև բարձ է, որ քաղաքական ուժեր կան, որ ամեն ինչ ըրին, որպեսի անրության մորանա կամ դերյակ չլա իր պետության բոլոր իրավունքները, կամ այդպես արեստական ձևով շղվեցին պետության բոլոր իրավունքները, որպեսի արդեն դառնան ոյևէ անհասկանալի բան։ Բայց ադալ վերջացած է։ 2004-ից ի վեր վերջացավ Արմենիան Հայաստանի Հանրապետության, որպես Հայաստան պետության եւ որպես հայկական պետության իրեն մուխերից վերազնվեցավ ուզած չուզած։ Ուշ, մեր ժամանակատար բարոն Լեոնիդ Ասկանդյանը եւ Շոմյանից հայտարարեց. Արցախը Հայաստանն է եւ վերջ։ Ինքը անժամանակ որ Հայաստանի մասին գխոսեր։ Լավ լսեցեք իր խոսքերը եւ ցայնակրությունները։ Ինքը գխոսեր Հայաստանի պետության մասին։ Երբեք ինքը չեր ասել, որ Արմենիան Հայաստանը Թուրքիան է կամ Անատոլիա։ Լեոնիդի խոսքերի մեջ Արմենիան Հայաստանն ալ գմտնե Հայաստան պետության մեջ։ Եվ Լեոնիդի խոսքերի մեջ Արցախն ալ Հայաստան պետության մաս կգազմե։ Հայաստան պետության հարցը ներգրավեցավ եւ պատասխանը ստացավ անդաստիճանով, որ ամեն ինչ արդեն պայմանավորված էր, ընդունված էր եւ լուծված էր 1920-ին իրավարական տեսանկյունից։ Դաշնակիր դերությունների կողմեն, բարձակող խորհրդի կողմեն եւ օրինական ձեւով միջազգային օրենքների իմաստ վրա ավելի ուժեղ ստատուտը Կարգավիճակ մը Արմենիան Հայաստանի համար ներալյա Արցախի չեն գտնելու եւ չեն կար ունենալու են։ Այո, 19 հունվարի 1920-ի Հայաստան պետության ներալյա Արմենիան Հայաստանի տարածքում որպես հայկական պետության անկախության ճանաչումը դարձավ ինքը աչորոր բոլոր համապատասխան ճանաչումներում տաշնակվելուն եւ իրավարար վճիրներուն։ Առանց ունվարի 19-ին միջազգային ճանաչմանը հնարավոր չէր ձեռք բերել այն բոլորի ոչ մի ադ։ Միասին մեր բոլոր իրավունքները պաշտպանենք։ Շնորհակալություն։ Եղավ ձեզի, շնորհակալություն ձեզի։ Capito, e
Thank you.